Ինչպես գրել մրցունակ դրամաշնորային ծրագիր կայուն ֆինանսավորմամբ 10-ը սկզբունք Նարինե Սարվազյանից։ Ջորջ Վաշինգտոնի համալսարանի պրոֆեսորը 3 տասնամյակ աշխատում է ֆիզիոլոգիայի ոլորտում։ Գիտնականը ունի մի շարք ամերիկյան արտոնագրեր սպեկտրային պատկերների եւ հյուսվածքային ճարտարագիտության ոլորտներում։ Առաջին ու կարևոր պայմանը ուշադիր կարդալ դրամաշնորի նպատակը։ Գիտաշխատողը պետք է հստակ ձևակերպի ինչ է պատրաստվում հետազոտել տվյալ ծրագրով։ Այստեղ կարևոր է, որ դրամաշնորին դիմող անձը կիրառի գիտության նորարար գործիքակազմեր։ Ինչ չգրել եւ ինչպես չսխալվել։ Իր փորձից ելնելով Նարինե Սարվազյանը ներկաներին կոչ է անում լինել անկեղծ։ Յուրաքանչյուրը պետք է գիտակցի իր հնարավորությունները, ուժեղ եւ թույլ կողմերը։ Միայն կոնկրետ գրված ծրագիրն է երաշխավորվում ֆինանսավորման։ If you don't explain it well, կարևոր է մանրամասնել փորձարարական առումով ինչ է արվելու, այս ճանապարհով արդյունքը նկատելի է եւ իրատեսական։ Առավել կարևոր է ճիշտ նկարագրել թեման, որքանով է արդիական եւ անհրաժեշտ տվյալ երկրին, ինստիտուտին։ Լիլիա Պարսեղյանը ղեկավարում է 2 դրամաշնոր, 3-ում էլ ծրագրի անդամ է։ Երիտասարդ գիտաշխատողը ֆինանսավորումը համարում է կարևոր պայման, նաև նշում՝ բարդ գործընթաց է։ Բացի ծրագիր գրելուց պետք է նաև հաշվապահական, իրավաբանական, գնումների կազմակերպման եւ այլ գիտելիքներ։ Շատ լինում են խնդիրներ, երբ որ մենք ծրագիրը գրում ենք 1-2 տարի հեռանկարով, եւ այդ ընթացքում գուցե լինեն արտարժույթի փոփոխություններ եւ այլն, այսինքն մենք մեր գրած ֆինանսական նախահաշվի մեջ գուցե գրենք մի թիվ, 2 տարի հետո, երբ որ պետք է սարքը առնենք, արտարժույթի հետ կապված բավական գնային տարբերություններ լինեն։ Գրեթե բոլոր դրամաշնորներում պարտադիր պայման է արտերկրի լաբորատորիայի կամ գիտնականի հետ աշխատանքը։ Ստացվում է պետք է կապ հաստատել միջազգային կառույցի հետ, գտնել աշխատակից, ծրագիրը հարմարեցնել նրանց ու էլի շատ կետեր։ Կա տարիքային շեմ, որը թույլ չի տալիս երբեմն դիմել շատ դրամաշնորների, քանի որ քո աշխատանքային թիմը, քո կոլեկտիվը կարող է այդքան շատ անդամ չպարունակի, որոնք երիտասարդ գիտնականներ են, չնայած որ իրենք իրենց ամբողջ արդյունավետ ությամբ աշխատում են, ունեն տպագրություններ, ամեն ինչով համապատասխանում են բոլոր ստանդարտներին, բայց տարիքը արդեն անցել է 35-ից։ Դրամաշնոր ունենալու համար պրոֆեսոր Սարվազյանը խորհուրդ է տալիս լինել նորարար, ապացուցել, որ թեման հրատապ է եւ խնդիր է լուծելու։ Նարինե Սարվազյանի ջանքերով Հայաստանը արդեն շահել է 2 խոշոր դրամաշնոր, դրանցից մեկը Չանցուկենբերգն է, $300,000։ Նախատեսվում է ստեղծել կենսաբժշկական պատկերավորման ցանց, մյուսը Horizon Europe-ն է, 2.5 միլիոն եվրո ֆինանսավորման։ Հայաստանում կստեղծվի տարածաշրջանային գերազանցության կենտրոն։ Վահե Դավթյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։